արմատներ, ընդառաջ գնան գալիքին չմոռանալով անցյալը։ Ներկայացնում է Լուսինե Նազարյանը։ Երբ երաժիշտը ունի ասելիք, երբ այդ ասելիքը ներկայացնում է ոչ միայն խոսքով, ոչ միայն որպես ջերմ ու անկեղծ զրույց, այլ հաստատում է գործով, որ սեփական հայրենիքին ու հայրենական մշակույթին նվիրման մասին ոչ թե բարձրագոչ արտահայտություններ է անում, այլ այդ մշակույթի գոհարներն ու պատառիկները հավուր պատշաճի ներկայացնում ու լսելի է դարձնում օտարներին, որ աշխատում է առանց կոչումների ու պարգևների ակնկալիքի, նման ստեղծագործող անհատի հետ կարելի է ոչ թե մեկ, այլ մի քանի զրույց ունենալ։ Այսօր ներկայացնենք ևս մեկ զրույց Սարո Դանիելյանի հետ։ Ուրեմն, երբ որ ես երաժշտական ուսումնարան ընդունվեցի, միջալեց ուսումնարանի քննությունները, մասնագիտական քննությունը ես հանձնել եմ դուդուկով, հոբոյ սովորելու համար, դուդուկով եմ հանձնել քննություն։ Սովորաբար մի երաժշտական գործիքի սովորելու համար, որ պիտի ընդունվես, արդեն այդ գործիքը պիտի նվագես։ Իսկ ես եւ Արմենը Սարգսյան, երբ որ ընդունվում էինք Ռոմանոս Մելիքյանի անման երաժշտական ուսումնարան, մենք նախորդ խոսեցինք հանձնաժողովի հետ, ասելով, որ մենք շատ ենք ուզում հոբոյ սովորենք, որտեղ մեզ ավելի մոտ էր մեր սրտին հոգուն, դրա համար ընտրեցինք հոբոյ։ Հանձնաժողովին ասացինք, որ մենք ուզում ենք սովորենք, սակայն մենք տիրապետում ենք դուդուկի մնացած փողային գործիքներին, բայց գործիք չենք ունեցել երբևիցե, որ կարողանանք ծանոթանանք այդ գործիքին, սովորենք, որ հետո քննության ինչ-որ ժամանակ ինչ-որ մի բան ցույց տանք ձեզ։ Բայց կարող ենք դրա այդ միասին դուդուկ նվագենք, դուք արդեն կհամոզվեք, մենք տաղանդ ունենք, թե չունենք երաժշտական առումով, եւ հետագայում, երբ որ գործիքը արդեն սովորենք, արդեն կզգաք ընթացքում, որ դա ինչ-որ մի բանի պիտանի կլինի։ Եվ համոզեցիք հանձնաժողովը։ Եվ համոզեցինք, հիշում եմ, որ նվագեցինք դուդուկով քնությունը հանձնաժողովը, ես դեմ չեմ ճանաչում ովքեր են, ովքեր չեն։ Գոհար Հարությունյանն էր երաժշտական ուսումնարանի այն ժամանակվա տնօրենը, երբ որ նվագեցի, վերջացրեցի, Գոհար Աղասարյանն կանչեց, ասում է. Հիմա եթե մենք ձեզ ընդունենք ուսումնարանում սովորելու, բա դուք դրամ ունեք, որ հոբոյ առնեք, որ կարողանաք սովորեք։ Արդեն մենք առաջի քննությունը հանձնել ենք, մտածում ենք, որ արդեն ընդունվեցինք։ Դե բնականաբար այն ժամանակ հնարավորություն կար ինչ-որ պարտ խնդրել կամ չգիտեմ ինչ անել, ասացի իհարկե կգտնենք հնարավորություն, խնդիր չկա, եւ այդպես էլ եղավ, գործիքներ առանք, ընդունվեցինք։ Իսկ որպես հոբոյահար Հայաստանում ինչ գործունեություն ունեցաք? Որպես հոբոյահար արդեն երբ որ ես սկսեցի հոբոյ սովորել, պիտի ասեմ, որ բավականին շուտ տիրապետեցինք այդ գործիքին։ Ես ընդամենը 1 ամիս էր, որ հոբոյ էի սկսել նվագել, 1 ամիս հետո ինձ ուսումնարանի սիմֆոնիկ նվագախմբում դրեցին որպես երկրորդ հոբոյահար, որ նվագեմ տարեկան հաշվետու համերգները բան ուսումնարանում, որ անում էին։ Սովորեցինք, երբ որ հասանք արդեն 4-րդ կուրս,
Այն ժամանակ արդեն դուդուկել էի նվագում զուգահեռաբար, Էդգար Հովհաննիսյան ճանաչում էր ինձ, ուսումնարանից բան շփվում էին։ Ալթունյանին, երբ որ փոխարինեցին Էդգար Հովհաննիսյանով երկիպարի անսամբլում, Էդգար Հովհաննիսյանը ինձ հրավիրեց, ասեց, որ ես պիտի նշանակվեմ երկիպարի անսամբլի ղեկավար, ուզում եմ, որ անպայման գաս աշխատես։ Դա 1970 թվականն էր։ Էդգար Հովհաննիսյանից մի քանի ամիս առաջ Վանուշ Խանամիրյանը ինձ առաջարկեց, ասեց, «Արի Պարի անսամբլ, մենք շրջագայություն ունենք Լատինական Ամերիկա, արի անսամբլում համ կաշխատես, համ էլ քեզ կտանենք Լատինական Ամերիկա, կգաս հետներս»։ Հրաժարվեցի, որտեղ Պարի անսամբլ չէի ուզում, իսկ երբ որ Էդգար Սերգեյիչը խնդրեց, ես գնացի 70 թվականին երկի Պարի անսամբլ, ու զուգահեռաբար համ սովորում էի, համ նվագում էի։ Որպես հոբոյահար մի դեպ պիտի ասեմ, մի հատ գործիք ունեի ես ֆրանսիական, շատ հին գործիք էր, կիսատ, պրած, կպցրած իրար բանալիները, կլապանները, այսպես ասած, այդ գործիքով էի նվագում։ Սպենդիարյանի 100-ամյակներ, որ տոնում էին Մոսկվայում, մեծ թատրոնում, 72 տիպներ, եթե չեմ սխալվում, մոռացել եմ հիմա։ Խաչատուր Ավետիսյանը մտերիմ էին շատ, քանի որ աշխատում էի արդեն երկիպարի անսամբլում, ինձ լավ ճանաչում էր։ Կանոնահարների անսամբլի հետ միասին Սպենդիարյանի Էնզելին էին դրել, այդ հոբոյի սոլոները, երկու այդ մեծ կտորները, ես մեծ թատրոնում ընդամենը 20-21 տարեկան պիտի այդ կանոնահարների անսամբլի հետ հոբոյի սոլոները նվագեի ու մեկ տոն օրիգինալից բարձր։ Մեծ թատրոնում նվագեցի ու առաջին շարքում նստած են Խաչատուրյան, Շոստակովիչ, Խրեննիկով, Կաբալևսկի, այս մեծերը առաջին շարքում, մեր մեծ մարշալները, Միկոյան, բան, բոլորը Սպենդիարյանի 100-ամյակին։ Ես երիտասարդ տղա, ոչ ճանաչում եմ, ոչ բան։ Ու այդ սոլոները, որ կար, ես նվագում էի առանց շունչ քաշելու, դուդուկի նման քթով շնչառությամբ, որը որ ֆրազաները չի կտրվում իրարից և դա դառնում է լրիվ ուրիշ տեսակ մի բան։ Երբ որ նվագեցի դուրս եկա, ներքևում գործիքս մաքրում էի, ինձ մեկը մոտեցավ, բարևեց, բան ռուսերենով ասի, բարևեց, բան, ինձ հարցրեց, ասեց, «Էս գործիքով էիք նվագում»։ Ասեցի, «Հա», վերցրեց ձեռքը։ «Չի կարող պատահի, խափում ես ինձ», ասեց, «Բան»։ Ասի, «Չէ, ես գործիքով էի նվագում»։ Գործիքը դրեցի վրեն, նորից սկսեցի նվագել, համոզվեց, որ իրոք ես այդ գործիքով եմ նվագում։ Վերջը խոսեցինք մի քիչ բան, ասեցի, «Ներողություն, դու ով եք»։ Ասեց, «Ես Ամիդյան Սերգեյն եմ»։ Ամիդյան Սերգեյը այդ տարիներին աշխատում էր մեծ թատրոնի նվագախմբի հոբոյների կոնցերտմեստր, հրաշալի հոբոյահար էր ինքը։ Ես իհարկե լսել էի նրա մասին, մի խոսքով ծանոթացա, ինձ քաջալերեց եւ այլն, ապրես, շատ լավ է սովորի, լավ է նվագում։ Պիտի ասեմ, որ ես կարող էի հոբոյի նվագել այդ տարիներին, բայց այն ժամանակվա հոբոյի նվագելը գիտեք ինչ էր, կամ սիմֆոնիկ նվագախմբում պիտի աշխատեիր աշխատավարձով, կիսադատարկ դահլիճներում, ոչ մի տեղ չեն գնում ամբողջ տարին եւ այլն, մի խոսքով այն տարիներին տխուր աշխատանք էր կլասիկ երաժշտության մեջ մտնելու հոբոյին, կամ էլ պիտի գնաս օպերային թատրոն առավոտից կեսօր փորձ, երեկոյան ամերկ շաբաթվա մեջ շատ ծանրաբեռնված, դրա փոխարեն ինձ հրավիրեցին երկիպարի անսամբլ, երիտասարդ համ սովորում էի, համ շրջագայում էի, համ մարտասահման գնալու հնարավորություն ունեի, եւ հետո լավ էի նվագում Լուսինե ջան ժամանակին, եւ այդպես տրվեցի, եւ զուգահեռաբար նաեւ նվագում էի հոբոյ օպերային ստուդիայում, հետո մի որոշ ժամանակ առաջ նվագախումբ ստեղծեցին, նոնը դնելով Հայաստան Սիմֆոնիկ նվագախումբ, Ֆրանսիայից դիրիժոր էր եկել, այդ նվագախումբ հրավիրեցին, հենց այնտեղ էլ էի նվագում, մի խոսքով Եկան 90-ական տխրահրճակ տարիները, ցուրտը, մութը, ցածր աշխատավարձը կամ երբեմն ամիսներով աշխատավարձի այդ բացակայությունը շատերի համար ճանապարհ ոչ թե հարթեցին, այլ ստիպեցին արտագաղթի ճանապարհը բռնելու։ Ձեզ ևս այդ հանգամանքները ստիպեցին հասնելու Լատինական Ամերիկա։ Ուրեմն ինչև իմ գնալը ինձ մեկ տարի գործուղեցին Լիբանան աշխատելու, այնտեղ
Բարսեղ Կանաչյան երաժշտական դպրոց կա, մշակութային կենտրոն ունեն, Տորոս Ռոսլին կարծեմ, եթե չեմ սխալվում, այդպես էր կոչվում։ Ես մեկ տարի այնտեղ աշխատեցի, դասավանդելով հոբոյ, նվագելով տարբեր խմբերի հետ դուդուկ։ Կինս, որի հետ ամուսնացանք Երկիպարի անսամբլում, աշխատելու տարիներին ծանոթանալով իրեն հետ, պարուհի էր ինքը, մենապարուհի էր Երկիպարի անսամբլում, Կարինե Սիմոնյանը։ Ինքը նաև ինձ հետ 90-ական թվականներին, որ Լիբանան գնացինք Բեյրութ, նաև զբաղվում էր որպես Պարի ուսույց խմբեր կային, որոնք այնտեղ իրեն օգնության կարիքն էլ ունեին։ Մեկ տարի աշխատելուց հետո, երբ որ վերադարձանք Հայաստան, ես շատ ազդված էի, պիտի ասեմ, եւ հետո այնպեսի բնավորություն ունեմ, որ սխալ բան չեմ սիրում ես։ Սուտ, կեղծիկ, սխալ բան։ Ես այն ժամանակ, որ Հայաստանում ապրում էի, տեսնում էի, որ բացի այդ մութն ու լույսը, տեսնում էի, որ ամբողջ Հայաստանի արդյունաբերությունը քայքայում են մարդիկ, չգիտեմ, մտածված, թե իրենց անհասկացողության շնորհիվ, քաղաքական հոտառություն չունենալու շնորհիվ, չգիտեմ դա ինչ հետ էր կապված, օրական երևի 50-ից 100 մեքենա էր դուրս գալիս տարբեր ուղություններով, Իրան, չգիտեմ, եվրոպական երկրներ, գնացքներով, ես իմ ուր Հայաստանի եղած չեղածը թալանելով, այդ ամեն ինչը, մութ, լույս չկար, աշխատանք չկար, հեռանկար կարծես թե չկար, հասկանում եք, այս տեսակ խնդիրներ կար, եւ իմ ամենալավագույն տարիներին, լինելով այն ժամանակ 42-43 տարեկան, այսինքն բեմի համար ամենալավագույն տարիներն էին ինձ համար, եւ այդպես էլ կար ամբողջ 80-ական թվականների բոլոր պատասխանատու կառավարական համերգները, միջոցառումները, ֆեստիվալները, չկար համերգ, որտեղ ես չլինեմ։ Այնպիսի անունների հետ, ինչպիսին, որ մեր կարելի ասել ամենաբարձրագույն էլիտաներ մշակույթի, Բաբկեն Ներսիսյան, նվագակցել եմ այն տեսակ մարդկանց, որոնք որ շատ շատերը հիմա երևի երազ են այդ մարդկանց կողքին լինեն։ Այդ տեսակ էր, կարծես թե երկիրը փուլ էր եկել և Հայաստանը այդ տեսակ վիճակի մեջ էր։ Ես աշխատանք գտա և ընտանիքիս առաջ գնացի Լատինական Ամերիկա։ Ուզում եմ ասեմ, որ Հայաստանի քաղաքացիությունը պահպանվում է, մնում եմ իբրև Հայաստանի քաղաքացի, շատ կապված եմ հայկական մշակույթի, քաղաքականության, իմ երկրի հետ, առաջին առիթը լինելու դեպքում ընդդեմից աշխատում եմ օգտակար լինել Հայաստանին, հայ մարդուն, հայ անվանման հետ, այսպես ասած, ամեն ինչ անում ենք, որ մեր ժողովուրդը, մեր հայկական մշակույթը, մեր հայ անունը մնա և լավագույն ձևով պրոպագանդվի ամբողջ աշխարհում։ Ինչպես շարունակեցիք Արգենտինայում ձեր գործունեությունը, դասական երաժշտություն, սիմֆոնիկ նվագախումբ և կարծեմ թե միաժամանակ շարունակել եք այս տարիներին նաև պրոպագանդել հայկական ազգային երաժշտություն, ազգային նվագարաններ։ Դե պրոֆեսիոնալիզմ մշակութային առումով գոյություն չունի Արգենտինայում, հայկական ազգայինի առումով ասեմ։ Այն ժամանակ, որ ավելի շատ ժամանակ ունեի, նոր գնացած ժամանակ, երբեմն միջոցառումներ էր լինում տարեկան 1, 2, 3, 4 անգամ, հրավիրում էին ինձ և ես մասնակցում էի առանց ոչ մի ինչ-որ գումարային պահանջելու կամ ուզելու, երբեմն հրաժարվում էի նաև դրանից, նվագում էի, մասնակցում էի, նույնը և Կարինեն կինս, գնալուց մենք որ գնացինք, այնտեղ հայ կաթոլիկները ծրագիր ունեին Լոնդոնից, նրանք օգնություն էին սպասում, այսինքն պետք է գումար տրամադրեին, որ հայկական ինչ-որ երաժշտական դպրոց ստեղծվի, մշակույթի դպրոց ստեղծվի, և նրանք այդ աշխատանքի համար մեզ վճարեցին, ինձ ու կնոջս, 3 ամսվա ընթացքում, 3.5 ամսվա ընթացքում մենք ստեղծեցինք Երկիպարի անսամբլի, կարելի ասել, կրկնօրինակը Հարավային Ամերիկայում, Արգենտինայում։ Կարեցինք հագուստներ, բեմադրեցինք բոլոր պարերը երկի, հատուկ ծրագիր, 2 բաժին անոց ծրագիր, ամեն ինչով, կենթանի երաժիշտներով, 14-15 հոգի, որտեղ կային արաբ, հույն, տեղացի, որոնք կյամանչա էին նվագում, ուդ էին նվագում, և պարողների մեջ ընդամենը երևի 3-4 հոգի հայ կար, 20-24-25 պարող պարուհիների մեջ, գրեթե բոլորը տեղացիներ էին։ Երգչախումբ կար, պատրաստի իհարկե երգչախումբ էր, դպրոցի երգչախումբն էր, որը մենք օգտագործեցինք իբրև Երկիպարի անսամբլի երգչախումբ, և նրանց հետ ես աշխատելով սովորացրեցի նաև մեր այդ Երկիպարի անսամբլի։ Մի քանի ամիս եղավ այդ Երկիպարի անսամբլի գործունեությունը, համերգներով ելույթ ունեցանք լավագույն թատրոններում Արգենտինայի հեռուստատեսությամբ, դժբախտաբար այն գումարը, որ պետք է Մեծ Բրիտանիան տրամադրեր այդ մշակույթի դպրոցը ստեղծելու համար, այդպես էլ գումարը չեկավ, ստիպված
չնայած նրանք միջոցներ չունենալու պատճառով հրաժարվեցին այդ ծրագրերից, բայց խումբը հրաշալի խումբ էր եւ իրեն ծրագրով եւ իրեն պրոֆեսիոնալ մակարդակով։ Իսկ նրանից հետո զուգահեռաբար նվագելով այնտեղ կամերային նվագախմբեր կային հոբոյով, այն քաղաքը, որտեղ ես հիմա աշխատում եմ, կոչվում է Սալտա, այսինքն պրովինցիա կա, պրովինցիան էլ է կոչվում Սալտա, մայրաքաղաքն էլ նույնպես կոչվում է Սալտա, որը 1600 կիլոմետր հեռու է Բուենոս Այրեսից։ 2001 թվականին այդ քաղաքի այդ պրովինցիայի ղեկավարությունը որոշեց, որ պիտի պրոֆեսիոնալ սիմֆոնիկ նվագախումբ ստեղծի, եւ նրանք մրցույթ հայտարարեցին, համաշխարհային մրցույթ։ Այդ մրցույթին ես ախտեցի եւ մինչեւ հիմա աշխատում եմ այդ նվագախմբում, որը հանդիսանում է իմիջալուց Արգենտինայի ամենալավագույն նվագախմբերից մեկը։ Չհաշվենք, բայց 40 եւ ավելի տարիներ դուք երաժշտության ասպարեզում եք։ Այս երկար տարիների գործունեության, երաժշտական գործունեության ընթացքում ունեցել եք կոչումներ, պետական պարգևներ, որը երաժշտի աշխատանքի գնահատականի ձև է։ Գիտեք ինչ, ես 80 թվականին, 85 թվականին մասնակցեցի երիտասարդական փառատոնի Մոսկվայում, այնտեղ տվեցին ինչ-որ բաներ, բայց ես երբեք չեմ ձգտել ինչ-որ մի կոչում ունենալու, Լուսինե ջան, ես նույնիսկ հայ համերգում եղել եմ կուսակցական կազմակերպության առաջին քարտուղար բյուրոյի, միշտ եղել եմ կոմերտմիության կազմակերպության առաջին քարտուղարը եղել տարիներ շարունակ, արմիության կոմիտեի փոխնախագահ բան եւ այլն, շրջանային կոմիտեի իրեների հետ շատ մտեր իմ, քաղաքային կոմիտեի, նույնիսկ կենտկոմի մշակույթի բաժնի, երբեք ոչ մեկին չեմ ասել, գիտեք ինչ, ինձ կոչում տվեք կամ թե չէ, ես ինքս ժամանակին, որ հնարավորություն ունեի, կարող էի ցուցակները, որ ստորագրում էի կոչումների, առաջադրում էին, ես կարող էի մեկի հետ միասին իմ անունն էլ գրեի, երբեք չեմ ձգտել այդ բաները եւ չեմ էլ ափսոսում, որ ինչ որ կոչում չունեմ, ամենամեծ կոչումը դա կատարումն է, ամենամեծ կոչումը դա քո պրոֆեսիոնալ մակարդակն է, որը որ ամեն իրեն արգող երաժիշտ պիտի ունենա։ Վերջին հարցս, ինչպես են վերաբերվում օտարազգիները, այլ լեզվամտածողություն ունեցողները հայկական երաժշտությանը։ Դուք ապրելով դրսում, շփվելով այլ ազգիների հետ եւ նվագախմբում տարատեսակ աշխատանքային կոլեկտիվների մեջ, տարբեր ազգերի հետ եք շփվում ոչ միայն արգենտինացիների, արգենտինաբնակ եւ այլն, ինչպես է այդ վերաբերմունքը ձևավորվում։ Գիտեք ինչ, ես այնտեղ, որտեղ աշխատում եմ նվագախմբում, երբեմն որ հանդես եմ գալիս իբրև մենակատար, հոբոյով նվագելով ինչ-որ կոնցերտ, ես գրեթե միշտ դուդուկ եմ նվագում, երբ որ անհրաժեշտություն լինի ինչ-որ մի բան կրկնելու կամ բիս եւ այլն, որ ասում են, ես անպայման դուդուկ եմ նվագում։ Գրպանս ունենալով դուդուկը, չգիտեն էլ որ գրպանում ինչ-որ գործիք ունես, հոբոյով նվագեցիր եւ հետո երբ որ կանչում են, դուդուկը հանում, դնում եմ, սկսում եմ նվագել, հայկական երաժշտություն եմ նվագում։ Հանդիսատեսին, այսինքն որ մարդիկ կարողանան դա ընկալեն, դու ինքդ պիտի առաջին հերթին քո մեջով ճիշտ անցկացնես քո անելիքդ, որ անում ես բեմի վրա, ճիշտ պիտի կարողանաս ներկայացնես, որ հանդիսատեսը դա զգա եւ գնահատի։ Ես հիշում եմ 85 թվականին, եթե չեմ սխալվում, շրջագայության գնացինք Ֆրանսիա, Շվեյցարիա, խումբ էր փոքր կազմված 5 հոգի երաժիշտով եւ Ագապի Ղազարյանն էլ սոլիստ էր, երգչուհի էր, որը շատ լավ երգչուհի էր իմիջալուց։ Այնտեղ մեզ տեղավորել էին ընտանիքների վրա հյուրանոցի փոխարեն, ծրագիր էս տեսակ էր, ֆոլկլորային փառատոն էր ամբողջ Շվեյցարիայով եւ Ֆրանսիայով մեկ շրջելով։ Մի ընտանիքում, որով ես այդ գիշերում էի, ամբողջ իրենց գերդաստանը հավաքված էր այդ օրը ճաշի մեր պատվին, ճաշում ենք, բուխարիկը այնտեղ վառվում է։ Եվ հետո ես գնացի, գործիքս վերցրեցի, բերեցի, ասեցի, խնդրում եմ, կարող եք լուսը անջատեք։ Լուսը անջատեցին, մնաց մենակ բուխարիկի լուսը։ Եվ սկսեցի հավուն-հավուն նվագել։ Դուք պիտի տեսնեիք, թե ինչ տեսակ զգացողություն եւ ինչ տեսակ բան էր դա։ Գիտեք ինչ ասեցին, մարդիկ ասեցին, դուք կարողացաք ապացուցեք, որ այս գործը, որը որ 1000 տարվա պատմություն ունի, մի կամուրջ ստեղծվեց մեր օրերը եւ մենք հասկացանք, թե ինչ է հայ ժողովուրդը, ինչ է հայ մշակույթը։ Սա է կարևորը, թե ինչպես ես ներկայացնում եւ մինչեւ քո մեջով չանցկացնես, որը որ արդեն դու ես, դիսատեսը դա այստեղից կմտնի, այնտեղից դուս կգա կամ էլ սկի չէլ մտնի։ Ծափերին միայն չպիտի նայես։ Այս է մեր ազգային մշակույթը։
Սիրելի ռադիոլսողներ, հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը դուդուկահար, հոբոյահար Սարո Դանիելյանն էր, ով արդեն երկար տարիներ բնակվում է Արգենտինայում, բայց շարունակում է ապրել որպես հայկական մշակույթի ամենաիսկական նվիրյալ։ Եվ օգտվելով այն հանգամանքից, որ նա վերջերս Հայաստանում էր, ջերմ ու հետաքրքիր զրույց ունեցավ վարպետի հետ, որը սիրով ներկայացրի ձեզ։